հատկացրած ապրել փորձեր հիդրոմեխանիկայից, հիդրոդինամիկայից կատարելու համար։ Այս պայն միացված է թևի շրջոցման փորձը։ Արդեն վերևի ճնշումը ավելի է գնում, քան թե արժեքը համար զրած։ Այս սարքայնարություն է տալիս ցածր ճնշման տակ, 1 մմ սնդիկիսյան ճնշման տակ, մինչև 70-80 աստիճան, ընդ որում ջերմա կարգավորիչ ունի, համապատասխան ջերմաշանը կարելի է դնել, և բիրեղները չորացնել, արդեն ամնաս բիրեղի համար ամնաս պայմաններում։ Մեզ մնում է շնորհակալություն ասել համասարանի ղեկավարությանը, երկրի նախագահին, նման հնարավորություն ընձեռնելու և ժամանակակից սարքավորումներ ֆակուլտետի լաբորատորիաներում քաղաքահավոր ստանալու համար։ Ձեր կերպերում է ծծմբ ասխասնային համատեղ անալիզատոր Lego ֆիրմայի շուրջ 50-52,000 դոլար արժողությամբ, որը հնարավորություն է տալիս որոշել անորգանական և օրգանական միացություններում ասխացնի և ծծմբի պարունակությունը բավական փոքր քանակների դեպքում։ Եվս մի սարքի մասին ուզում եմ ասեմ, դա սնդիկի անալիզատորն է, որ տարածաշրջանը այս երկու սարքերը միակն են ամբողջ հարավային Կովկասում։ Այստեղ ներկայացված են ռադիոմետրական սարքերը հիմնականում, սա դոզիմետրն է։ Այս լրատվությամբ այս սարքի միջոցով մենք կարող ենք չափել ինչպես ռադիոակտիվ դաշտի ինտենսիվությունը, այնպես էլ էմանացիաների ինտենսիվությունը, այնպես էլ շրջակա միջավայրի դոզը, ճառագայթման դոզը։ Ցանկացած մարդ կարող է ասել, եթե շուկայում ասենք, եթե վերցնեք կանաչի կամ միս կամ որևէ բան, անմիջապես տեղավոր դնում եք այդ բանի վրա, ապրանքի վրա եւ արդեն բնավեճության նրա վարակվածության նշան ռադիոակտիվ տեսանկյունով։ Արդեն կատարել ենք փոփոխություն եւ հիմնականում ուսումնական պրոցեսը տանում ենք նոր սարքավորումների, նոր տեխնոլոգիաների կիրառման։ Նու վերջապես վերջին 30 տարվա ընթացքում մենք կարողացանք ձեռք բերել մի քանի սարքավորումներ ջրաբանությունից եւ օդերոտաբանությունից, ջրաօդերոտաբանական սարքավորումներ, որոնք կարևոր նշանակություն ունեն ոչ միայն ուսումնական պրոցեսի համար, այլ նաև ունեն գիտական կարևոր նշանակություն։ Կարող եք դասախոսությունը կարդալ գրատախտակի վրա, գրելով ամեն ինչ գրատախտակի վրա, միաժամանակ ձեր ձայնը կարող է գրանցվել համակարգչի կողմից, դուք վերջում կարող եք այդ ամենը ֆայլի ձևով հանձնել ուսանողին, ուսանողը տանի իրեն անձնական համակարգչի ուսուցչությամբ, այդ դասախոսը նորից ինքը կլսի, ու դասախոսը պաստորեն հանձնում է իր գիտելիքները համակարգչի ուսուցչությամբ ուսանողի։ Լամինարբոքսը թույլ է տալիս աշխատել ստերիլ պայմաններում, ֆիլտրները այստեղ մաքուր օդի ոսկ է գալիս,
ուլտրամարի շակագույն լույսով ստերիլացնում է։ Մենք արդեն այս սեպտեմբեր ամսից աշխատում ենք մեր բոլոր բջային կուլտուրաներով, ռեալ մենք տեսնում ենք արդյունքը։ Մոտավորապես $6,000 արժողությամբ software, նորագույն software, որը թույլ է տալիս այս կոմետները, որոնք դուք այստեղ եք տեսնում, իսկ դրանք վնասված բջիջներն են, վերջերս կատարել ենք մի շատ հետաքրքիր աշխատանք, երբ որ վերցրել ենք 4 տարբեր ջրավազաններից ու գետերից ուրեմն ձկներ, եւ այդ ձկների մոտ քթել ենք, որ գավառագետում կամ ձկնագետում այնտեղ ավելի բարձր է DNT-ի վնասվածքների աստիճանը, քան Սևանում։ Ինչի՞ց է դա գա։ Ահտոտումից այնտեղ 13 անգամ, 12-13 անգամ վիսմուտի մակարդակը ավելի բարձր է։ Տեսեք, խնդրեմ, այսպես ամեն մի բջիջը սա կոչում է առանձին բջիջների անալիզ, նորագույն սոֆտվերն է Հայաստանում այդպիսինը չկա։ Այնպես որ մենք շատ շնորհակալ ենք այդ ֆոնդի գործունեությանը, 2 տարի մենք ստացանք այն, ինչ որ մեզ համար ամենակարևորն էր։ 30 տարուց ավելին խորհրդային միության ժամանակ էր, որ վերջի անգամ նորմալ մանրադիտակին կարողացել ձեռք բերել։ Հիմա մենք հնարավորություն ընձեռվեց այս վերջին տարվա մեջ 20 մանրադիտակ ստանալ։ Ուսանողները կարողանան ծանոթանալ բակտերիաների, էու բակտերիաների, միջև տարբերությունների, ես աշատ բարի։